Գոհար ջան, ես քեզի փալ եմ բացում։ Տեսիմ, լավ կլես տարի քեզի մաս։ Կաթին քարտից ինձ գտել։ Քուշ։ Հա? Հա։ Էն ուր ես հասել։ Նշվարող տեղաշարժերը հաճելիորեն կփոխեն իրադարձությունների ամբողջ ընթացքը։ Ինքներդ ընդառաջեք նրանց եւ ավելի հանդուրժող եղեք ձեր հարաբերություններում նրանց հետ։ Միանգամայն հնարավոր է, որ այս փուլում դուք սիրեք մի մարդու, որին առանձնապես չեք համակրում, եւ դա բնական է, գազդի ձեր վարքագծի։ Ես Անահիտ Արամտոնյանս ծնվել եմ Լեննականում, Բանվորի ընտանիքում։ Մամաս ունեցել է 5 հատ երեխա։ Ինձ էլ են սիրել, դրա համար ես երես եմ առել։ Պապաս աշխատել է դիրեկտոր, մամասը բանվորուհի։ Ապրել ենք շատ հաշտ, համերաշտ, սիրով, մենք շատ սիրով երեխեք ենք եղել։ Ես շատ եմ սիրում պապային, մամային էլ էի սիրում, բայց պապայի հետ ուրիշ սիրում։ Իմ պապաս ու մամաս ծնողներս երկուսն էլ քույր էին, չեն տեսել։ Ես քույրի ընտանիքի երեխա եմ։ Միրաբա, մեկ ադա։ Kız mı erkek mi? Kız. Kız çocuğu. Bakın şöyle bir şey var. Yesil tasıyorsun savar dilim, amustas dilim geri kalmam. Neden çorsa diye kal. Ama da yarısın tarihi gayet apreli. La martı. Zimar şat la vamusun nereye? Şat. Biz mi yaptın? 10 lira ya. Yabancı değil ya. Ben komşuyum, yabancı yok. Sen de bizdensin ablacığım. Գոջաս պահացավ 50 տարեկան էր ինքը։ Իսկ ես այն ժամանակ 40 տարեկան էի։ Ու տենց մահացել է ինքը։ Մահացել է, արդեն այդ երեխեքի հոգսին վրա էր։ Ոխ, մամային տեսա լացար։ Ոխ։ Նայմի։ Երորդ մասի կաշ գործանում, ընդեղ Ժաննայիս ամուսնացրի, որ հիմա մահացել է աղջիկը։ Նունեին Արսեն ամուսնացրել էի, Արտեմիս ամուսնացրեցի, հետո Դավիթիս ամուսնացրեցի։ Աղջիկ տալավ իմ բալեն, պստիկ շունիկ տալավ։ Առողջություն իմ քաղցրս։ Միշտ է դժվար եղե Երևանում գործ կրնելը։ Կաշի գործան ամբողջ քանդվեց, ծախեցին։ Ես էլ արդեն մեծ էի, իմ վաղ 40-50 տարեկան էի։ Հետո երկրաշարժը որ եղավ, իրա վրան շատ էր ազդել։ 30 հոգի կորուստ եմ ունեցել։ Հետո շատ դժվարություններ եղավ ինձ համար, շատ։ Կյանքը լարի, տատիկի նման պստիկ թոլիկ ունիմ գիտել։ Կարինե Գալեսյան, Հայաստանի Գյուղսարատակ գյուղում։ Փոքրիկ էինք, շատ լավ էր մեր կյանքը։ Իմ կյանքիս դեն դժբախտ ես գալնձի։ Մերա բաբի։ Բարև, ոնց ես։ Լավ եմ։ Ուլան եք հա՞։ 20 միլիոն։ Օքեյ։ Շայերը։ Ամուսնուտես բաժանվա եկա Գյումրիում։ 1988 թվին Ղարաբաղում կռիվը սկսվեց։ 1988 թվի Գյումրիում երկրաշարժ եղավ։ Beş yaşında çocuğu yok. 5 yaşa var bunlar var. Bak bu olur. Mesela շատ ծանր եղավ այդ մեր երկրաշարժը մեր Հայաստանի։ Քանի որ մենք Հայաստանում շատ լավ էինք ապրում, ամեն ինչ երկրաշարժից հետո մենք մեր հայատը ոնց որ կիսատ մնաց, ապրել չունենք, ֆաբրիկաներ չունենք, աշխատանքային տեղեր չունենք։ Ոչ մի բան չկա հիմա մեր Գյումրիում։ Teşekkür ederim. Ben teşekkür ederim. Allah bereket versin. Evet abla pamuk diyorum, pamuk. Օրս չեմ գիտեցել ոնց եմ անցրել, որ եւ որպես մայր ես իմ երեխեքիս իրենց նպատակին հասցնեմ։ Աշխատել եմ բազարում առևտրական, գնացել եմ սադախլի շորեն բերեց ծախել եմ։ Իմ գումարը ստեղծեցի տնակ առա, դոմիկ։ Այդ տնակի մեջ իմ երեք երեխաներից հետ ապրեցի շատ դժվարությամբ։ Գնացի Ռուսաստան, 6 ամիս մնացի Ռուսաստան, որ աշխատեի, չկարողացա այնտեղ մնալ։ Փող չէի աշխատում։ Քիչ էր ֆինանսը, որ գայի Հայաստան ինձի տուն առնեի։ Ես որոշեցի գամ Թուրքիա։ Ալո։ Բարև։ Հելմին է։ Մեկի ճաբրակ-մաբրակ առել եմ, ինչ են ուզում Հայաստանում, որ առնեմ։ Կոշիցետ, շոշ, բրուստաշալախ, խարը։ Խաչիկին կպադրաստեք, որ գամ հետս բերեմ։ Եղավ։ Selim Hızıran, 1960 doğum, İstanbul'a geldim çalışmak için. 96'da başladık otobüsüyle. Odur budur, işte İstanbul, Erivan, Ermenistan çalışmaktayız. 1990 senesinde kapı açıldı. 91'den beri başladı yemeye. Ermeniler geliyor, Rus da geliyor, Gürcü de geliyor, Azerisi de geliyor. İstanbul taşı toprağı altın diye geliyor. Hani Türkiye'deyim, çalışmıyorum. Memleketimden bir ev almak için, çoluk çocuğuma bir yuva kurabilmek için. Hani o maksattan geliyor. Ortağız var bir şeyler var. Yani, isi konuna. Հարևանուից եկել էր Ստամբուլ, բայց չէր աշխատ, եկել էր ապրանքեր առել, մալեր առել, գնացել էր։ Հարևանուից ասեց, թե Անահիտ, որ դու գնաս Ստամբուլ, այնտեղ կարաս աշխատես, այնտեղ քեզ գործ կտան։ Կարծեմ 2000 թիվներից 90 թիվներից չեմ կարող, 99 թիվներից չեմ կարող հիշեմ։ Իկանք ավտոբուսի տոմս առանք, եկա Ստամբուլ, որտեղ փող չունեի։ Ամենակարճ ճանապարհը ստեղ էր ու ամենակիչ փողը հոստեղ էր, տրանսպորտի փողը։ Ուй, միրաբա, Nasılsın canım benim? Sen nasılsın? İyi, teşekkürler, teşekkürler. Çamaşırlar asıyorsun ama yağmur yağabilir. Ha. Sen ne yapıyorsun? Çalışıyorum canım benim. Davetten haber geldi. Kızları, torları, hepsini normal. Erguaza Çorstavin. Եկա Թուրքիա, ինձ համար շատ դժվար էր։ Ես որ իրգունը բարգում էի քնելու, իմ ուղեղս Հայաստանում իմ երեխեքիս հետ էր։ Էլի ես եմ մայր որպես տանջվել եմ իմ երեխեքիս, ես եմ բայել։ Դրա համար էլ հիմա այստեղ ենք։ Այստեղ աշխատանք կա, այստեղ ֆինանս կա, տանդ համար մի լավ բան անես։ Մեր Հայաստանում, մեր Գյումրիում հարմար աշխատանքներ չունենք, որ ասենք, մենք աշխատենք, այն գումարը առնենք, որ ինչ որ այստեղ կառնենք։ Այստեղ ապրելը մեկից շատ հեշտ է։ Երբ որ ես եկա Ստամբուլ, հետո շատ դժվարություններ եղավ ինձ համար, շատ։ Մտածում եմ, հետո տեսնես Աստված, ում կհանդիպեմ, ով ինձ կօգնի։ Մեր հայությունը, որոնք որ Հայաստանից եկած են, արդեն մեկը մեկին ասելով աշխատելով օգնան օգնեցինք մեկ-մեկուս։ Ես աշխատել եմ ֆաբրիկա, ես աշխատել եմ լոկանդա, քիշենին էլ պայդեզն եմ մաքրե, թեմիզլուկություն եմ երե։ Հետո կուկուրուզը խաշել եմ, տալ եմ ծովի եզրին ծախել եմ։ Հետո տուն աշխատա, ինչ ասես արել եմ։ Ես չեմ ամանչի, որտև երեխեքիս գոյությունը պիտի պաշտպանեի։ Մենք որ աշխատում ենք այստեղ, 1000 դոլարներ չենք առնում, առնում ենք մոտ 400 դոլար։ Ustası, çabuk olalım. 45 tane çupra, 26 tane levrek, 3 tavuk, 7 tane de şey var. Պատրոնները ստեղած շատ հանգիստ կվերաբերվին, որ աշխատում ես, իրանք քո քրդինքը գնահատում են, քո փողը տալիս են։ Մեր գոյությունը կպաշտպանենք, սոված չենք մնա, ուրիշից հատ չենք ուզել։ Մեր երեխեքի սոված չենք տեսնի, կարևորն է։ Կաշխատենք, կապրենք։ Ես այստեղ բանը որ կլինի ճաշարանում ամանգը լվացնեմ, հետո արդեն որ կես գամ այստեղ գործ չկա ինձ համար գուլաշճիգություն, ամանը չաման լվալու տեղը, կամ մի հատ տուն կմաքրենք, թե գնանք մաքրություն կանենք, այստեղից ավրանք էի տանում այնտեղ ծախում, երեխաներից է կտեսնեմ, հետ կվերադառնամ Թուրքիա։ İnsanlar geliyor iki çeşit. Bir burada çalışmak için, bir de bavul ticareti için. Çalışmak için gelinlerin sayısı eskiden %50 ise şimdi %20'ye düşmüş. Önceden çok vardı. Şu anda bavul ticareti olarak geleni var. Oradan ne satılıyor? Gömlek, atlet, tişört. Pantolon, çorap, o gibi şeyler götürüyorlar. Orada satmaya uğraşıyor, çoluk çocuğun riski için. Տարիքս են չի ներում, որ ես գնամ ուրիշտեղ, տուն աշխատեմ կամ ֆաբրիկա աշխատեմ, տարիքս արդեն մեծացել եմ, չեմ կարա։ Ոյ, բարևեցի ցավը տանեմ։ Ո՞նց ես։ Լավ եմ, լավ։ Շնորհակալություն։ Համեցի։ Մերսի։ Օ՜, ինչ լավ բաներ ես բերեցի։ Դրա համար էլ որոշեցի, որ նստեմ դուրս, առևտուր անեմ, երեխեքից գոյությունը պաշտպանեմ։ Թորնիկներից դու գոյությունը պաշտպանեմ։ Ով որ գալիս է Թուրքիա ապրանք առնելու, որ ապրանք եմ ծախում, բերում են Հայաստանից։ Հա։ Էն բանից է բերելի։ Պերտեվարոժնիկը ինչ է, հա։ Դա չես ուզում պտտվա։ Կին են գալածողները, կատ են բերում, խտացրած կատ են բերում, գրեշկա են բերում, սոդա են բերում, կոնֆետ են բերում։ Այդպիսի բաներ եմ ծախում։ Հա, ցավտա։ Հա, Ալյոնուշկայից լավն է, Ալյոնուշկեն։ Շատ լավ է սա, ազիզ։ Ես շատ ապրանք չեմ առնում, ամեկից քիչ-քիչ եմ առնում, ծախվում նորից եմ առնում։ Հիմա փողը երբ ես բերում։ Ազիզ մի շաբաթից հետո կդամ, էլի ցավը տանեմ, ձեռը։ Դե դու եկա շուտ տվեմ որ։ Բան չկա, Մարիջան, բայց ես լավ աշխատող չեմ քեզ համար։ Հա, լավ ես։ Ոչինչ դե։ Մենք այստեղ Թուրքիայում համ բազարից ենք առևտուրանում, համ խանութներից։ Այստեղից որ ապրանք ենք առնում, բանը ավտոբուսով պետք է գնամ։ Սամայլոտի տոմսը շատ թանկ է։ Մեր լենագանի տամուժին։ Ամեն մարդ իր ապրանքը ավտոբուսի միջից կհանեի, այդպես է մեր տամուժնում թույլատրվել է, որ մենք 20-30 կիլո ապրանք տանենք Հայաստան։ Gümrük baktı şimdi, kontrol etti, şimdi malı çanta kapanıyor. Biraz zor ama kapanıyor. Էդի արդեն pedagogan գործերի հարց կլինի մեջը։ Մենք մենակ մեր հասանելի կամրանքներ շատ ապրանքներ չենք տալու։ Հայաստանի ու Թուրքիայի մեջը խառը հարցեր կա, ճանապարհները փակ է, դրա համար մենք շատ երկար ենք գնում։ Հայաստանի ճանապարհը որ բացեն, մենք 34 ժամվա տեղը կհասնենք 20 ժամ։ Քանի որ մեր սահմանը հիմա փակ է, մենք Վրաստանով 4 տամոժնիկ կդրանք, որ հասնենք Հայաստան։ Ես Հայաստան որ կգնամ, ամիսը կամ 2 անգամ կգնամ, կամ մի անգամ կգնամ։ Իմ ես գնալը շատ կարևոր է ինձ համար։ Գնալու եմ աղջիկաս ամուսնացնեմ։ Ընդդեղից հետ եմ վերադառնալու, խաչիկին հետս հետ եմ բերելու ինձ մոտ Թուրքիան։ Հինգ տարի դասային բացում նստած փողոցում առևտուրի մանում։ Մի անգամ ինչ չեն եկի ասել, ինչու ես նստել հոտտեղ։ Բոլորովին, բոլորի մոտ սիրվել եմ ու սիրում եմ։ Ձեր վրա դանայից գերմիում, դանայից։ Շաշլիկի հետ 35 միլիոն վար։ Դե՞։ 35 միլիոն։ Հազար։ Հազար։ Ինձ մոտ գալիս են առևտրի մի հայրը, մեր հայրը, ռուս ազգերի մոլդովացի բաներն են, վրացիներն են գալիս։ Հաճարավոր։ 2 միլիոն։ Անտի, աղջիկտես։ Հայրը որ գալիս են ինձանից ապրանք են առնում, սեմուշկա են առնում, ուքսուզ են առնում, կիսել են առնում, լավաշ հաց, հայկական լավաշ հացը շատ են սիրում, առնում են։ Որտեղ Հայաստանի կարիք ունի։ Սիրում են մեր Հայաստանը ամեն ինչը։ Երբ որ Գյումրի եմ գնում, իմ հայկական հողի մեջն եմ, շատ ինձ լավ եմ զգում, բայց որ արդեն այնտեղ ֆինանս չկա, տուն չկա, ապրելու նորմալ պայմաններ չկա։ Մենք մեր Հայաստանում մի կոշիկը կառնենք 10,000 դրամ, Թուրքիայում կառնենք 1,000 դրամ, քանի որ այստեղ ապրանքը շատ մաճելի գներ ունի։ Այստեղից կառնեմ շորեր, շալվարներ, բլուսկեկ, հետո կառնեմ լվասկի պարագաներ։ Ասիք եկա վերցրեմ, քանս է։ 1500 դրամ էդի։ Հա, եղա ես քեզի 6500 դրամ։ Ծախում եմ Գյումրիում ապրանքը հարևաններից, բարեկամներից։ Մենք կտանենք, կտանք իրենց վերասյամե ամիս, երբ որ թոշակ կառնեն, երբ որ երեխի փարա կառնեն, երբ որ մի տեղ կաշխատեն փոքր, փող կստանան այն ժամանակ այդ փողերը կտան։ Հայաստանից առևտուրի են գալիս շատ հայերը։ Ես Թուրքիայում եմ ապրում, այստեղից գնալուց մեկի ճաբրանք կառնեմ, կտանեմ Հայաստանում կծախեմ։ Որ կգնամ կգամ մոտ $300 փող կաշխատեմ։ Կայն ջան, Աստված քեզ հետ Բարով եկաք, գնացինք եկար, հողերն եք եկար։ Ապրանքից է կախված, մարդուց է կախված։ Օր եղել է 20 միլիոն է մարել, օր եղել է 10 միլիոն է մարել, օր եղել է հեչ մի կապեկ մեջ չեմ աշխատել։ Ազիզ, այսօր Երևանի 81 միլիոն։ Եփ կկա 4-ին 5-ին եղավ Կարինե ջան։ Հիմա ինձ հարմար է հանդեղ նստել ծախելը, ես գոյ եմ, ինձ համար հեչ ամոթ չի, իմ երեխեքի համար եմ անում, որ ես իմ գոյությունս պաշտպանեմ։ Ուստա ջան, պիտա գա, չոքմեսի ուստա ջան։ Hey, Nezarek, давай. Mama. Mama! Dura! Ma, Dura! Mama! Ես այստեղ կոպեկ-կոպեկ հավաքելով 4 տարի առաջ աղջիկս անցավ տարիներ միշտ աղջիկս ամուսնացավ, ասենք իրավիճակը լավ չէ։ Ես իրենց այստեղից նայում ամուսը փողով-մողով օգնում էի, ոչ մեկը չկան, ես ունեմ երկու հատ փող, մեկը խաչիկն է, Միատ է շատ սիրուն աղջիկ ունեմ միատ հորնիկ, շատ եմ կարոդում իրան։ Ձպում է սևանը, կանչում է սևանը, Ես գումարի պատճառով չէի կարող իմ փոքրիկ աղջիկաս ամուսնացնել, որ ինքն է գնար իր ընտանիքը կազմեր։ Կոպեկ-կոպեկ հավաքելով իմ փոքրիկ աղջիկաս ես վերջապես ամուսնացրեցի։ Ես պետք է իմ երեխաների համար ապրեմ, իմ երեխաների համար տանջվեմ, քանի որ սաղ եմ, երբ որ արդեն կմեռնեմ, այն վաղ իմ մայրական պարտականությունը, այն վաղ իրենք կկատարեն։ Շատ կկարոդեմ, դե մայր եմ, պայել եմ, գիշեր ցերեկ չեմ քնել, արտուն եմ մնացել, տանջվել եմ, աշխատել եմ, որ հասնեմ իրենց նպատակին, բայց հիմա արդեն իմ երեխաս ինձանից շատ հեռու է գնալու, վաղը մյուս օր չգիտեմ ինչ է լինելու։ Մայր, մայր։ Հայաստանում մենակ տղաս է, մնացածը բոլորը Ռուսաստանում են։ Իրանք աշխատում են, ես էլ ստեղից եմ օգնում, ապրում ենք։ Երբ որ կարգով եմ ուղարկում, ամիս մի անգամ եմ ղրկում, գումար եմ ուղարկում, կամ փոր եմ ուղարկում, թորնիկներից եմ ուղարկում, 11 հատ թորնիկ ունեմ, բոլոր երեխաներիցս միասին։ Ինչքան Անահիտից Դավիթին $500 Ես ուղարկեմ իրա մաման իրանք կերծնին, իրա մաման հագցնի, իրանք օրվա հացը, երեխի կատը։ Դավիթ ջան, ո՞նց ես Դավիթ ջան։ Ազիզ քեզի փող եմ ղրգի, կստանաս $500։ Ես իմ խղճով ինչքան Որին կարողանում եմ, ինքան ուղարկում եմ։ Մի հատ մամա ջան, ինձ եթես։ Երեխեն լավ է։ Հա, ոչինչ, ոչինչ, կայանը ոնց է։ Եղավ ցավը տանեմ։ Հետո ուրիշ ես էլ աշխատում եմ։ Հիվանդ եմ, ոտերս ցավում է։ Ես իմ Աջի, քիզ հաջող դիչեն է։ Էլի ես եմ մայր որպես տանջվել եմ իմ երեխեքիս, ես հիմա իմ կյանքսներ եմ դրել, իմ խաչիկիս համար, խաչիկին չի կարասենք, ենքան փող հաստակ է, որ ամուսինը գնաց ու չեք վերադարձավ։ Քանի որ մենք ենք վերցրել խաչիկին պահելու, մենակ խաչիկի հարցն է 2004 թվին Արտես Էջուկի հետ ամուսնացած հիմա ունեմ քաղաքացիության թուրքս, որ ես հնարավորություն ունեմ առանց վիզայի, առանց բանի ապրել Թուրքիայում։ Թուրքիայի մտնելու համար մի ամիս վիզա կտան։ Ես շատ դժվարանալու եմ ավտոբուսով ամեն ամիս մի անգամ խաչիկին Խաչիկին ուղարկել տանեմ Հայաստան, նորից հետ վերադառնամ։ Ինձ համար շատ զոր է։ Ես ստեղ մնում եմ 15 տարի, ոչ մի անգամ ես ներսուտուշ չեմ արել։ Ես տարական հարցեր եք տալիս։ Ցավը տանիմ չի կարելի, ես էլ եմ մեղք։ Խո լակոտ չեմ, երի 70 տարեկան կնիկ եմ, ինձ հարցեք տալիս, դու սունես չես անում։ Որերներ կասեի Դուսունես եմ անում, ես բան ունեմ, վիզա ունեմ, ես ունեմ, են ունեմ։ Հայաստանից 25,000 մարդ կա, որ աշխատում են Թուրքիայում։ Առանց դոկումենտի, առանց բանի, մենակ Հայաստանի կարողությունն է իրանց, որ խեղդում է։ Իրենք դոկումենտը չունեն, որ Հայաստան գնան, երբ որ ուզենան իրենք Հայաստան գնան, պիտի Հայաստանից իրենք վերադարձի թուղթե ուզեն, որ իրենք գնան Հայաստան։ Խաչիկը Հայաստանում մայր ունի, կարոտություն ունի, Խաչիկը իր մոշկուրները Հայաստանում են։ Կաճակ մնա Խաչիկը բոլորից պտի հեռու մնա։ Ես տեսնում եմ իրանք ընտանիքով ապրում են, ես մենակ եմ ապրում։ Ոնց ցանկություն չեմ ունենա, որ իմ ընտանիքս էլ իմ կողքս եղնի։ Շատ լավ եմ զգում։ Իմ տունս աղջիկներ կա մնացող, ինձ իմ հարազատի նման են։ Ալո։ Ալո ջանի։ Привет, мать. Привет, Азиз. Դավան։ Դավան։ Էկրանս կբացեմ։ Ինչ է դա։ Խմում ենք, Դավոջան, խմում քեֆ ենք։ Ահա Դավոջան, խմում ենք, նայեք։ Խմեն։ Ահա, սա։ Խմեն։ Ես կոֆե։ Խմեն կոֆե։ Ես ունի ժամանակիկա $60 է տալիս տանվարձ։ Հիմա թանկացել է։ Աղջիկների հետ եմ ապրում, հետո մեր հայ կնանիք մեկս-մեկիս օգնում էինք։ Իրանք շատ լավ աղջիկներ են, աշխատում են, գալիս են, մի ամիս մնում են, նորից հետո գնում են Հայաստան։ Դրա համար վիզա են պահում, ես գոհ եմ իրանի, գոհ որ չես կարա ապրես։ Ախիմ հայրենիքի ջուրը Մարութա բարձր սարերը վերեն վարվոմ է Ելնեք բոմ էր վարի, ելնեք ջրի գնայի Հազս կատարվեր Հանինա, նինա, նինա, հանինա, նինա, նինա, հանինա ես ու դու Din ne gora having kelusi din. Ha be. Mare kolu posterge naye bakor yerakhanere, nigarneri ga. İstanbul'u şad em sirum. Mart'ta burada lavabrum e. Burada hatse unenum udelu entere şad esirum. Ես ուզում եմ, որ Խաչիկիս կյանքը շատ լավ դասավորեմ։ Ես Խաչիկին բերել եմ իմ մոդես Թուրքիայում, պետք է գնա ինքը դպրոց ուսում առնի, որ ինքը սովորի մարդ դառնա։ Ո՞նց ես։ Հե՞։ Բարև երեխեք ջան։ Ո՞նց եք։ Լավ է այստեղ։ Նա այստեղ ի՞նչ լավ է, նա երեխեքը ո՞նց են սիրուն նստես օրվե։ Նայ մեր քուրիկը, դու իրան ճանչես կլնայ։ Ես Խաչիկին պետք է այստեղ տամ հայկական մեր եկեղեցի դպրոցը։ Խաչիկը դպրոցից հետ չգնի, քանի որ ես ամեն ամիս պետք է վիզա գնամ գամ, Խաչիկը 5-րդ դպրոցից հետ է մնալու։ Ինչի՞ դու գուզիջի։ Ու դու ցես ուզի դպրոցից ո՞րի։ Ո՞ն հերքեր խիսլացի է։ Չես էլ Շատ երեխաներ, հայ երեխաներ են սովորում, սա Խաչիկի նման են, վիզա չունեն կեսը, կեսը վիզա են գնում Հայաստան գալիս, շատ դժվարություններ են քաշում։ Ինչ իր անունը։ Խաչիկ։ Հա, Խաչալու։ Լավանում ես, բա։ Հա, տեսար ինչ գուգուշ է։ Հա, մանդանք։ Որոշել ենք, որ իրի պապիկը ես վերցնենք երեխային մեր անունազգանունով, որ իրեն կարանանք այստեղ մի հատ դոկումենտ հանենք, որ վիզայի պրոբլեմ չլինի։ Ինձ համար շատ զոր է։ Ինքը բարող չունի, պատրաստ։ Հա։ Սեպտեմբերին 10-ին։ Դադի, քմիկ էստանք։ Հա, իրայիշ։ Դու կգնաս, հետո կգաս։ Հա։ Հիմի դու կեստանք, հա։ Հետո որ արդեն դպրոց կգաս։ Երբ որ ես եկա Թուրքիա, ես գալիս էի ու մտածում եմ, արդյոք ինձ սիրեն ժողովուրդը, ինձ շատ սիրեցին, ու ես շատ գոհ եմ իրանից։ Ու ես տեղ ապրեցի, երեխեքիս օգնեցի, հարազատներիս օգնեցի, որին ինչքան կարողացել եմ։ Մեծացել եմ չի նշանակում, որ պտի մեռնեմ, բայց ապրեմ նոր մեռնեմ։ Ինքան սաղմնամ, մինչև իմ նպատակին իմ երեխեքին հասցնեմ, որ կարողանամ մի հատ տուն առնեմ։ Շատ դժվար է։ Եթե տուն չես ունենում, շատ դժվար է։ Ինքան ապրեմ, մի տարի, երկու տարի ինքան ապրեմ, մինչև իմ երեխեքի գոյությունը մի քիչ լավացնեմ, այն ժամանակ ստեղ կմեռնեմ, ստեղ թող տաղեն, կամ երեխեքս կտանեն Հայաստան, ես գնալու ճանապարհ չունեմ ոչ մի տեղ։ Արկանությունը կա, խնդրում։ Եղին առողջություն։ Իմ յանային հանգստություն։ Գիտը, Հայատան։ Որ գետան։ Հայատան։ Դու կարոցել ես Հայաստան։ Դա կարոց ես Սամբուլ։ Հա։ İstanbul gazı, çemberelu, dumanalı esasda. Kızgam, bırzadı arten imkankız. Եվ Աստծուն կխնդրեմ, որ ինձ առողջություն տա մեկիչ, որ ես կարանամ խաչիկին մեծ ծնել։ Ստեղ շատ լավ է, պետք է ես բարձր ընդեղ տամ, ես անստեղ տալիս եմ, աշխատում եմ, ոտ գոյությունս պաշտպանում եմ, ընդեղ գնամ, գործ չկա, տուն են ապրում եմ էլի։